Ասում են ցուրտ է, բայց այստեղից ջերմություն ու կրակ եմ զգում։ Պատրաստ ենք, չէ՞, պայքարի։ Հաղթական պայքարի, չէ՞։ Ուրեմն մեզ ոչ ոք չի կարող, չէ՞, պարտության մատնել։ Ուրեմն միայն հաղթանակ, չէ՞։ Իսկ հիմա ասեմ ինչ ենք անելու հաղթելուց հետո։ Որ չասեք, եկաք, հաղթեցիք, գնացիք։ Քեֆ անելուց հետո։ Նոր իմ ընկերը ասեց, Կարենը, որ երկրաշարժից հետո հսկայածավալ շինարարություն է եղել։ Քանդվածը վերականգնվել է։ Երբ ես եկա մարզպետ աշխատելու, սկզբից Հանցմանի կառուցած շենքերում էի ապրում։ Հենց իմ տան պատուհանը մարզպետարանի կաբինետից պատուհանն էր նայում։ Ե՞րբ են կառուցվել այդ շենքերը։ Ո՞ւմ ժամանակ են կառուցվել այդ շենքերը։ Իսկ իրանից հետո քանի շենք ա կառուցվել, որ երկրաշարժից տուն կորցրած մեր քաղաքացիները գնան ապրելու։ Բայց իմ խորին համոզմամբ մենք չենք կարող ասել, որ երկրաշարժի հետևանքները իսպառ վերացրել են, քանի կան վթարային շենքեր, չորրորդ կարգի վթարային շենքեր հենց մարզպետարանի հետևում։ Վթարային շենքերի հարցը պետք է լուծվի դոմիկների հետ միաժամանակ։ Որ մարդը ամեն անգամ տուն մտնելուց չասի, մի հատ էլ ժաժք ու ես չգիտեմ դուրս եմ գալու այդ տնից, թե չէ։ Այդ հարցին չի կարելի այդ հարցի վրա աչքերը փակել։ Մյուսը, ժողովուրդ, Գյումրին մեր հայրաքաղաքն է, մեր սերն է, մեր հպարտությունն է, մեր ուրախությունն է, մեր ծիծաղն է, բայց Գյումրին համ էլ Շիրակի մայրաքաղաքն է։ Շիրակի խնդիրների մասին կուզեմ անդրադառնալ։ Այսօր մենք հյուսիսից գալիս ենք Աշոցք, Ամասիա։ Ուրախ չի այնտեղ վիճակը, որ ասում են բերել են, կառուցել ենք, մարդիկ երջանիկ են։ Գյուղատնտեսությունը անկում է ապրում։ Անաստա գլխաքանակը ընկնում է։ Դրա համար մսի ու կաթի համար աչքներս դուրս է։ Դե հեսա, երբ ա դրսից գալու ա, որ ուտենք։ Ավելի վատ, վարելահողերի կեսից ավելը չի մշակվում, դրա համար սենց հորթի հպարտությամբ երջանկանում են, որ Ադրբեջանով Ղազախստանից չորրորդ սորտի մի բուռ ալյուր ա եղել։ Գյուղատնտեսության վերականգնման լայնածավալ քաղաքականություն ենք իրականացնելու։ Օգնելու ենք գյուղատնտեսական տնտեսություններին, փոքր տնտեսություններին, որտեղ են միլիոնատերները իրանք ինձ գլխի ճարը տեսնում են։ Փոքր հողակտորների տերերը, գյուղացիներն են մնացել մենակ իրանց պրոբլեմների հետ միասին։ Եվ նաև գյուղական համայնքներում ոչ գյուղատնտեսական աշխատատեղերի ստեղծումը։ Նույն Աշոցքում 3 հատ գործարան կար։ Հիմա քանիսն ա մնացել։ Դո, Գյումրիում քանիսն ա մնացել։ Դո գյուղնախարար չունենք, այդ դեռ հեչ է, էկոնոմիկայի նախարարը չունենք, արդյունաբերության նախարարը չունենք, վարչապետ էլ չունենք Երնանից է։ Եվ դրա համար ամսի 7-ի գիշերը արձանագրած հաջողությունից հետո, ամսի 8-ին նշելուց հետո, ձեռներս քշտելու ենք, շորերը հանելու ենք, ինչքան էլ ցուրտ լինի, քշտելու ենք ու անցնելու ենք մեր երկիրը վերականգնելուն։ Հետևաբար, ամսի 7-ին, ամսի 7-ին միասին մենք ընտրում ենք։